Հավանա ռեստորանային համալիրը այն ռեստորանային համալիրներից է, որտեղ մեկ անգամ այցելելուց հետո ցանկություն է առաջանում այցելելու կրկին ու կրկին։ Համալիրն իր այցելուների համար ամեն օր անցկացնում է շոու ծրագիր հայ աստղերի մասնակցությամբ, հնարավորություն տալով լիարժեք դարձնել հանգիստը, այլ կերպ ասած, այստեղ ապահովում է տոնական մթնոլորտ բոլոր հյուրերի համար։ Իսկ ահա տոն օրերին աներևակայելի մտահղացումները դառնում են առավել ակտուալ և վերածվում իրականության Հավաննայի փորձառու աշխատակազմի մոտեցումների շնորհիվ։ Հավաննա համալիրի համար տարվա բոլոր տոները իր ձևի մեջ առանձնահատուկ ներկայացնելու հանգամանքը արդեն վաղուց դարձել է ավանդույթ, և ապրիլի 7-ը նույնպես բացառություն չէր։ Աշխարհի բոլոր մայրիկների համար այս բայի ծափարում ենք և ասում շնորհավոր։ Հիասքանչ երեկոն վայելելու հիանալի տրամադրությունը ազդարարվեց դեռ տոնական մուտքից։ Տոնական այս երեկոն առավել գեղեցիկ էին դարձնում սիրված երգիչ երգչուհիների կատարումները։ Եթերային տրամադրությունը գերում և գրավում էր բոլոր հյուրերին։ Անցկացված յուրաքանչյուր րոպեն ուղեկցվում էր միայն դրական զգացողություններով։ Առհասարակ գործնական ընթացքում Հավաննան կարողացել է իր առանձնահատուկ տեղը գրավել և բարձրակարգ սպասարկման և հարուստ խոհանոցի և յուրօրինակ ինտերիերի, մշտապես առկա ջերմ մթնոլորտի և իհարկե սովորական օրերը տոնական, իսկ տոնական օրերը անմոռանալի դարձնելու մոտեցումների շնորհիվ։